Գիրքը հայ ազգին բնութագրող հատկանիշ է եղել, եկեք չմոռանանք սա, եկեք գնանք գրադարան ու տանենք մեր երեխաներին, ասաց մշակույթի փոխնախարար Արև Սամոյելյանը, գրադարանավարի օրվան նվիրված հանդիպմանը։ Հայաստանի ազգային գրադարանի տնօրենի պաշտոնակատար Տիգրան Զարգարյանը խոսեց մասնավորապես ազգային գրադարանի վարձակալման օբյեկտներից ազատագրման, թամանյանական մասնաշենքի վերանորոգման և թվայնացման խնդիրներից։ Հիմա մենք մեծ փոփոխությունների շեմին ենք գտնվում, մենք հույս ունենք, որ 2012 թվականին թամանյանական մասնաշենքի հիմնանորոգումը կահավորումը ամբողջովին կավարտենք եւ մեր ընթերցողները այդ պայծառ լուսավոր շենքը կմտնեն։ Հոկտեմբերի 7-ին ամենատարբեր միջոցառումներ, գլոր սեղաններ, քննարկումներ, հանդիպումներ, գրքերի շնորհանդեսներ ու ընթերցումներ կանցկացվեն հանդիպման վայրը գրադարան խորագիրը գրող ծրագրի շրջանակներում, հայ գրատպության 500-ամյակին եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից 2012-ը Երևանը գրքի համաշխարհային մայրաքաղաք միջոցառումներին ընդառաջ։ Գրադարաններն այդ օրը բաց կլինեն մինչեւ 3-ը 10-ը։ Ռուզան Մկրճյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։